Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մեր եթերում հակառակ կողմը հաղորդման հերթական թողարկումն է։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Գագիկ Ղաունբարյանին եւ Հայ հեղափոխական դաշնակցության Շիրակի մարզային կոմիտեի անդամ Տիգրան Չամաքյանին։ Բարև ձեզ հարգելի հյուրեր, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար, զրուցելու ենք ընտրական օրենսգրքի փոփոխությունների շուրջ։ Ինչպես հայտնի է, ընտրական նոր օրենսգրքի նախագծի շուրջ քննարկումները 4+4+4 ձևաչափով արդեն ավարտվել են եւ կա հուշագիր ստորագրված քննարկման մասնակից քաղաքական ուժերը իշխանության ներկայացուցիչների հետ հուշագիր ստորագրեցին եւ օրինակ դրանից հետո Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչները հայտարարեցին, որ մենք ունենք ձեռքբերում այն առաջարկները, որոնք ներկայացվել էին իշխանություններին, 5 առաջարկներից 4-ը կարելի է ասել այդ թղթի տեսքով, թղթային տարբերակով իշխանությունները հանձն են առել, որ դրանք կատարելու են։ Արդյոք սա կարելի է ձեռքբերում համարել։ Իմ կարծիքով, եթե ընդդիմությունը, առավել եւս պարլամենտական ընդդիմությունը քիչ թե շատ գոյ է, իհարկե սա ձեռքբերում է, որովհետեւ ես ինչքան տեղյակ եմ, այդ պահանջների հիմնական մասը բավական հիմնավորված պահանջներ էին, որովհետեւ կոնկրետ գնում էր պայքար կեղծիքների դեմ ընտրությունների ժամանակ, որովհետեւ մենք շատ լավ գիտենք այդ մեխանիզմները եւ ինչից էին օգտվում ընտրակեղծարարները ընտրությունների ժամանակ։ Գտնում եմ, որ շատ լավ է, հիմա մնում է, որ վերջնական փաստաթղթի վերածվի դա եւ երրորդ ընթերցմամբ ընդունվի ազգային ժողովի կողմից։ Փաստորեն հիմնական վտանգները համարվում էին ընտրական ցուցակների ընտրությանը քվեարկությանը մասնակցած անձանց ցուցակների հրապարակումը, ինչը ներառվել է այդ փոփոխությունները, որոնք հանձն են առել իշխանությունները, որ դրանք կատարեն։ Եվ բացի այդ տեսանկարահանումները, ուղիղ հեռարձակումները 2000 տեղամասերից, թե քվեարկության գործընթացի ժամանակ եւ նաեւ ձայների հաշվարկի ժամանակ։ Բայց գիտենք նաեւ այլ բան է, որ դա փաստաթղթում է ներառված, այլ բան է, թե որքանով դա իրականում կկիրառվի իրականության մեջ, ինչպիսին կլինի։ Եթե նույն ընդդիմությանը հաջողվի թեկուզև աչքի տակով անցկացնել այդ ցուցակները, շատ արագ կարող են պարզել, թե որ մասով է տեղի ունեցել թերությունը, այսինքն մենք շատ լավ գիտենք, որ ԲՇՏ-ների միջոցով իշխանությունները շատ օբյեկտիվ տեղեկություններ ունեն փակտորների վերաբերյալ եւ այդ փակտորներում ինչքան մարդ է գրանցված եւ հիմնականում կեղծիքները տեղի ունեն հետ ընտրությունների ժամանակ հենց այդ փակտորների միջոցով փակտորների ուրեմն շրջանակներում տեղի ունեցող ընտրությունների միջոցով, այսինքն շատ լավ ընտրակեղծարարը մտնում էր ընտրատեղամաս, ինքը շատ լավ գիտեր ում տեղն է քվեարկում, հadoop այդ թիվը ասում էր, այդ փակտրանտան, վերցնում էր քվեաթերթիկը, ընտրում էր եւ դուրս էր գալիս։ Սա էր խնդիրը հիմա եւ եթե մենք ամբողջ այս գործընթացին հետևում էինք այս ընտրական նոր օրենսգրքի ընդունման, ապա կտեսենք, որ իշխանությունները շատ կդրուկ դեմ էին հենց ընտրացուցակների տրամադրմանը, իբրև թե դա խախտում է մարդու ուրեմն անհատի անձի գաղտնիությունը, այդտեղ ոչ մի գաղտնիություն չկա։ Եթե ես գնում եմ ընտրելու եւ ինձ նկարահանում է տեսախցիկը, ապա ես առանց վախենալու ստորագրում եմ։ Այդտեղ որ ես եկել եմ ընտրության։ Այստեղ գաղտնիքը նրանում է, որ եթե իմ տունը փակ է, փակտուր է, ով է գալիս իմ տեղը քվեարկության։ Եվ դրանում հիմնականում շահագրգռված էր այն կողմը, որը կեղծիքների էր դիմում։ Հիմա հուսով եմ, որ այս ընտրացուցակների տրամադրումը քիչ թե շատ կմեղմի այս զեղծարարության փաստերը, գումարած նրան նաև շատ լավ է, որ այդ տեսախցիկներն են տեղադրվում, որի միջոցով հենց նույն ընդդիմությունը կարող է մեկ առ մեկ ֆիքսել, թե ինչքան մարդ է մուտք գործել ընտրատեղամաս, որովհետև դուք շատ լավ գիտեք, որ տեղի ունենում նաև կեղծիքներ անձանց միջոցով, այսինքն նույն մարդը գլխարկ է դնում, սանրվածքն է փոխում, շորն է փոխում։ Անդրական հանրակրվեի ժամանակ տեղի ունեցած։ Թե ես շատ բաներ կարող եմ հիշեմ, բայց բերեք չհիշենք այդ մասին, ավելի այսպես ասած այս նոր ընտրական օրենսգրքի ընդունման պարագայում ավելի լավ է, մտածենք, որ ավելի լավ է լինելու եւ հուսով եմ, որ այս ընդդիմության կողմից
առաջարկված պայմանները կընդունվեն եւ կեղծիքների թիվը կնվազի բավական կնվազի եւ մենք իրական պատկերը կստանանք թե իրականում որ քաղաքական ուժը ինչ ռեյտինգ ունի հասարակության մոտ։ Լսենք նաեւ պարոն Չամաքյանի կարծիքը հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչները մասնակցում էին 4 ձևաչափով քննարկումներին։ Ինչ կարծիք ունեք, որքանով կարելի է վստահել իշխանություններին, որ այս առաջարկները կյանքի կկոչվեն եւ կներառվեն փոփոխված օրենսգրքում։ Ուրեմն մեր մոտեցումը հետևյալն է։ Ընդհանուր առումով ընդրական գործընթացի հետ կապված չափազանց կարևոր է հասարակության վստահությունը։ Այսինքն այսօրվա նույն է դարդագաղթ, նույն 1000 մետեսագի խնդիրներ, նույն իշխանությունը կարող է շատ հոյակապ միջոցառում ներմել, հասարակության կողմից չի գա հավատի խնդիր կա։ Ու այսօրվա պարագայում շատ ողջունել է այդ քարյակ 4 քաղաքական ուժերի ստորագրությունը, որովհետև չի կարող միակ օրենսգիրք ստեղծվի, որը բոլորի աշխատանքի արդյունքը չլինի։ Իշխանությունն իր տեսակետն ունի, այսինքն ավելի ճիշտ իշխանություն չասենք, իշխանության մեջ ներկայացված քաղաքական ուժերը, այս տեսանկյունով մոտենանք։ Ընդդիմադիր քաղաքական ուժեր ունեն իրենց տեսակետը, բայց ընդրականի հետ կապված շատ կարևոր է այս ամեն ինչը միասնական լինի։ Վերջո ընդրությունների արտարության խնդիրը կայանում հենց հասարակության պատրաստված եղնալու մեջ։ Այսինքն նույն այդ կեղծիքենովը, նույն այդ կեղծիկի քայլքն էլի մեր հասարակության անդամ։ Մեկ կողմից մեր թեմը խաղ չկա, այսինքն դաբրոներ, իշխանության լծակներ, բնական է ժողովուրդը կտեսնի։ Մյուս կողմից հակառակ թևից կեղծիկը էս է։ Այս երկու ուժերը իրար միացած ընդհանուր առմամբ հայ մարդուն ուղղակի կոդրում են։ Ասում են հայ ընդրող է, ոչ բան կախված չէ։ Շատ քաղաքացիներ հետ կխոսանք, ինչ է ընդրակ աշխարհ վերցրել։ Էքսեշանից մաս փոկելն է կարևոր երևույթ։ Այսինքն այսօր շատ կարևոր է մեր բանը, որ ամեն ընդրող հասկանա որ իր ընդրության քվեն նշանակություն ունի։ Դուք ասում եք, որ շատ բան կախված է ընտրողից, բայց շատ դեպքերում մենք գիտենք ընտրողը գնում է իր քվեարկությունը կատարում է, բայց վերջին հաշվով ընտրությունների արդյունքները կեղծվում են։ Այստեղ մեղավորությունը ումն է, այն իշխանություններինը չէ, ովքեր քաղաքական կամք չեն դրսևորում անցկացնել ազատ թափանցիկ ընտրություններ։ Ուրեմն արդի պատասխանը այս ձևով տամ, որ ավելի գալելի է։ 90-ական թվականներից, երբ որ մենք Հայաստանի Հանրապետությունը հռչակեցինք անկախ, ես այդ ընդրական պրոցեսների մեջ եղել եմ մինչև առեսօր։ Այդ ընդրակեզիկները 90-ականներից մինչև առեսօր իր պրոցեսները կա։ Բնականաբար ամեն պրոցես ունի ընդրական օրենսգիրք, ունի իր խոցելի տեղերը։ Այսինքն ես այսօրվա պարագայում ընդրական օրենսգիրքերի հետ կապված զարգացում կա։ Այսինքն գերը լավ ներկայացրեց ընդրակեզիկների չափը մինիմալի հասնելու մասին է խոսքը։ Նույն է ցուցակների խնդիրներ, այսօր այս պարագայում առաջընթաց իսկապես կա։ Այդ կներեք ոչ ընդդիմությունը, ոչ էլ դիմությունը այդ պարագայում քննարկելու խնդիր իսկապես չունեն։ Անկախ ամեն ինչից հոյակապ ընդրական մեխանիզմ կարող է ստնել ու հասարակությունը այդ ճիշտ չընկալի։ Ես որ շատ կարևոր է հասարակության անդամի ակտիվության խնդիրը։ Ես եղել եմ բազմաթիվ տեղեր, եղել եմ հանձնաժողովի անդամ եմ եղել եւ այլն։ Հենց ընդդիմադյան ներկայացուցիչ չէ, որ ընդդիմադիր կներկայանա, ինքն էլ է թողել որ ընդդիմադիր կեղծիկը լինի։ Մանավանդ այո ոչ իդ կապված։ Այսինքն շատ բաներ գցել իշխանության վրա։ Այդ ճիշտ չէ։ Որբիցի որ ասեմ թե իշխանությունը հոյակապ է, կատարյալ է, էս է, այդպես չի։ Այսօր մենք հաստատի, տեսեք խնդիրը որն է, այս 20 տարվա այս ընդրական պրոցեսների հետևանքով մենք էլի այս վիճակում ենք։ Որ ասեմ թե պրեզիդենտը երկրի վիճակից գոհ է, ինքս էլ ծիծաղելի կլինի։ Շարքային անդամ, բայց խնդիրը հենց մեր մեջ պետք է փնտրենք այս ամեն ինչ։ Այսօր մասին, այսօր շատ կարևոր է, որ անհատ է հասարակության անդամը իր քվեի գին իսկապես գիտի։
այլ խնդիր է, որովհետեւ այն լավ ասեց, որովհետեւ այն քաղաքական ուժերը, որոնք կշահեն ավելի շատ մեծ վստահություն լիակատար իրավունքի առումով իրանց իրավասության չափը հնարավորությունը իրենց ծրագրերը կարողանան իրականացնել։ Սահմանադրական փոփոխությունների հիմքն էլ է։ Մենք 20 առաջի սահմանադրությունը, որը ուղղակիորեն անձի վերով կարվեց, բերեց, ստեղծեց Հայաստանում կլանային վիճակ։ Այսօր մենք ոչ թե ընտրում ենք քաղաքական ուժ, որը ունի քաղաքական ուղղվածություն, այսօր մենք ընտրում ենք ընդհանրապես անհատներ։ Այս է խնդիրը։ Այ խնդիրը հետևյալն է, էական է, ավելի կատարյալ է, ավելի լավն է։ Բնական է պիտի զարգացում գնա։ Չի կարող որևէ քաղաքական ուժ, որ իսկապես քաղաքական ուժ է, զարգացմանը կողմ չլինել։ Այլ խնդիր է, այդ զարգացման պարագայում իշքանով մեր պատկերացումները կհամընկնին կամ չեն համընկնի, այդ այլ խնդիր է, բայց այդ էլ իր հետագայի աշխատանքի տեղ է թողնում։ Այս մենք մեր մոտ իսկապես այդ քաղաքական մշակույթը ձևավորվի։ Գոյություն ունի անձ, որը ունի սեփական կուսակցություն։ Քաղաքի մեջ հայտնի եղավ, որ սեփական քաղաքապետարան է բացեցի։ Լսել ենք։ Այսինքն, այս մեր սահմանադրական հիմքը, որը կար, թույլ էր տալիս այդ տիպի բաներ, որակավորումներ տալ եւ այլն եւ այլն։ Այսօր փառք Աստծո համամասնական ցուցակի խնդիր կա։ Ընտրական օրենսգիրքը բխում է հենց սահմանադրության կետից։ Հիմքն է փոխվել։ Այսօր մոդեցումներին քաղաքականությամբ զբաղվող մարդկանց դեմ դրված է ուղի ճշտելու խնդիր։ Ազգային ժողովի պատգամավոր կընդրվի մեծամ ոչ մեկի հետ որ քաղաքական ուժն է պատասխանատու անձի հետ կապված։ Որովհետեւ ժողովուրդը ճիշտ կողմն է ոչ։ Այլ էական չէ թե այս ընտրություններին ով հաղթե ով չի հաղթե։ Այսօր շատ կարևոր է ու շատ կարևոր է, որովհետեւ իսկապես ժողովուրդը ինքը ընտրե, թե որ ճանապարհով կեն։ Որ մոդեցումների հետ կապված։ Այս է մեզ համար ամենակարևորը։ Պարոն Համբարյան, եթե անգամ ընդունենք, ինչպես մեր մյուս զրուցակիցն է ասում, որ այս ընտրական օրենսգիրքը շատ լավն է, կատարյալ է, ապա մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացին ունի վստահություն, դուք նշում եք, որ կատարելագործվում է տարիների ընթացքում։ Շատ կատարյալ է, այսինքն առաջընթաց կա։ Եթե անգամ ընդունենք, որ այդպես է, ապա Հայաստանի Հանրապետության քաղաքացին ունի այն վստահությունը, որ այդ այսպես ասած լավ ընտրական օրենսգրքով կարելի է կազմակերպել այնպիսի ընտրական process, որի ժամանակ քաղաքացու քվեն չի կեղծվի եւ ամեն ինչ շատ ազատ, արդար, թափանցիկ կլինի։ Ուրեմն աշխարհի ամենալավ սահմանադրությունը ժամանակին ուներ Խորհրդային Միությունը եւ իդեպ այդ սահմանադրության հեղինակը Յոսիֆ Վիսարիոնովիչ Ստալինն էր, որին պատկանում են հետեւյալ հայտնի թևավոր խոսքերը. կարևորը ոչ թե ընտրության ընթացքն է, այլ հաշվարկը քվեաթերթիկների, այսինքն ամբողջությամբ այդ անձը բացահայտում է, թե որտեղ է տեղի ունենում կեղծիքը։ Մենք կարող է շատ դեմոկրատական ընթացք ապահովենք ընտրությունների, բայց այդ վերջի պահը, երբ որ այդ նույն ընդդիմադիրները շատ հեշտությամբ ծախվում են դիմադիրներին, մի քանի արձատով, 30 արձատով հուդայի նման, եւ հետագայում մեղադրում են դիմացինին, որ իշխանությունները կեղծեցին, այդպես հենց այդ է խնդիրը, հասկանում եք։ Նույն էս վերջի սահմանադրական բարեփոխումների հանրաքվեի վառ օրինակները մենք ունենք, ես նաև ունեմ շատ վառ օրինակներ, երբ որ մարդ, որը շատ մեծ խնդիրներ ուներ ֆինանսական, չվաճառեց եւ այդ մեկ մարտը հանձնաժողովի մեջ պատճառ դարձավ, որ այդ ընտրատեղամասում կեղծիքներ տեղի չունենան։ Հասկանում եք, այստեղ մարդկային գործոնն է։ Ես շատ վատ եմ զգում այն հանգամանքից, որ ասում են, այս ժողովրդին այս իշխանությունը քիչ է, որովհետև ես գտնում եմ, որ մենք այն ազգը չենք եւ այն ժողովուրդը չենք, որ ունենայինք այս տիպի վարչակարգ եւ համակարգ։ Ես իշխանություններին անուն չեմ ուզում դնեմ, որովհետև իրոք ցավոք սրտի մեր ժողովուրդն է, որ թույլ է տվել, որ իր հետ վարվեն այս ցև։ Մեր ժողովուրդը թույլ է տվել, որ իրեն ուղղագիորեն չհարգեն եւ ինքը ընտրել է պայքարի ամենավատ ձևը, արդագաղթը։ Ամենավատ ձևը։ Իսկ փողոքը այդ տարբերակով է արտահայտում։ Այդ ձևի արտահայտում, որը շատ վատ է։ Այնպես որ ելի եմ ասում, ինչքան էլ մենք լավից լավ սահմանադրություն ընդունենք, ընտրական օրենսգրքեր ընդունենք, միևնույն է մարդկային գործոնը, մարդկային ֆակտորը շատ մեծ է։
Եվ ինքնըստինքյան այստեղ ամեն ինչ չէ, որ իշխանությունների վրա պետք է մենք թողնենք։ Մենք թողեցինք, որ իշխանությունները մեզ պարտադրեն ընտրել Շիրակի մարզից падգամավորների, որոնց մենք ընդհանրապես չենք ճանաչում եւ չենք տեսնում։ Իսկ ինչու ժողովուրդը թող ոտքի հելներ։ Ոտքի հելներ, ով են նրանք, ինչ են եկել Գյումրի, խոխոպան չէ Գյումրին։ Սա հասարակության կոպիտ սխալն է։ Հասկանում եք, սա ընդհանուր առմամբ պետությունը դա նույն մարդկային հարաբերությունները ավելի մասշտաբային ձևն է։ Եթե ես թույլ տամ ձեզ, որ դուք ինձ վիրավորեք, դուք անընդհատ ինձ կվիրավորեք։ Եթե դուք մի անգամ ինձ վիրավորեք եւ ես ձեզ շատ կոպիտ պատասխանեմ, դուք էլ երկրորդ անգամ չեք վիրավորի ինձ։ Նույնն էլ պետության մագարտակով, նույնն է պետություն հասարակություն։ Այո, մենք մեր հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական ակտիվիստների միջոցով տեսնում պայքարի միջոցով տեսնում ենք, որ եթե պետք է մեր հասարակությունը պայքարում է, պայքարեցին տխրահռչակ ուրեմն կենսաթոշակային բարեփոխումների դեմ, տխրահռչակ որոշումների դեմ 100 դրամից ավելացնել տրանսպորտի վարձը, էլեկտրոէներգիայի վարձի դեմ պայքարը։ Մենք տեսնում ենք դրա ուրեմն դրական կողմերը պայքարի։ Ցավոք սրտի այստեղ մենք նաև այս պայքարների միջոցով տեսնում ենք, որ մեր նույնիսկ ընդդիմադիր ուժերը քաղաքական լիովին լուսանցքում են մնացել։ Հասարակությունը չի վստահում ոչ միայն դիմադիր կուսակցություններին, այլ նաև ընդդիմադիրներին։ Դուք տեսաք, չէ՞, էլեկտրոէներգիայի դեմ թանկացման դեմ պայքարի ժամանակ, երբ որ մեկ քաղաքական ուժ փորձեց մտնել, նույն րոպեին փչացրեցին այդ պայքարը։ Նույն րոպեին եւ իշխանությունը դրանից օգտվեց։ Ամենակարևորը։ Դրա համար ես ելի եմ նշում, ամենակարևորը այն է, որ մեր հասարակությունը սկսի վստահել այն քաղաքական ուժերին, որոնք կան թե ազգային ժողովում, որոնց նկատմամբ վստահությունը ընդհանրապես զրոյական մագարտակի է հասարակության մոտ, թե ազգային ժողովից դուրս։ Սա է խնդիրը մեր քաղաքական ուժերի եւ ես պետք է նշեմ, որ նոր համանadrությունը եւ առավել եւս նոր ընդրական օրենսգիրքը, թեգուզ եւ տեղական ինքնակառավարման մարմինների պահով իշխանությունները ամեն ինչ արել են, որբիսի քաղաքական ուժերը լուսանցքում չմնան։ Հիմա տեսնում եք, հիմա եթե չլիներ այս նոր ընդրական օրենսգիրքը, ես հաստատ համոզված եմ, որ գործող քաղաքապետը կամ որևիցե այլ հայտնի դեմք քաղաքում երբևիցե չէր մտնի որևիցե կուսակցության մեջ կամ չէր անդամագրվի, չէր պարտադիր չեմ մտնել։ Թեգուզ եւ այդ կուսակցության ցուցակով, ինքը անկուսակցական մնա, բայց այդ կուսակցության ցուցակով իրենք չէին գնա։ Հիմա իշխանությունները նաեւ այս օրենսգրքի ընդունումով նաեւ պարտադրում են, որբիսի նոր, այսպես էներգիա մտցնեն քաղաքական ուժերի մեջ, որոնք ելի եմ կրկնում լուսանցքում են մնացել։ Գործընթացները Հայաստանի Հանրապետությունում ներքաղաքական վերջին 1.5-2 տարիների ընթացքում ցույց են տալիս, որ մեր քաղաքական ուժերը իրենց пассивության, իրենց ծախվածության, իրենց մարգինալացման պատճառով, որ իրենք են թույլ տվել ավելի շատ, թեգուզ եւ նույն իշխանությունների շատ կոպիտ քայլերը քաղաքական դաշտի ակտորների նկատմամբ նույն ԲՀԿ-ի կազմակերպումը, Գագիկ Ծառուկյանի ԲՀԿ-ի կազմակերպումը բերեցին նրան, որ հասարակությունը ընդհանրապես չի վստահում քաղաքական ուժերին։ Սա է խնդիրը։ Հիմա այս նոր ընտրակարգով համամասնական ընտրակարգը ինչ երաշխիքներ կտա, որ կսկսեն վստահել քաղաքական ուժերին, ինչ կփոխվի։ Տեսնում ենք նույն Գյումրիում եւ Վանաձորում փաստորեն նոր տիմ ընտրակարգ է, առաջիկա տիմ ընտրությունները փոփոխված ձևաչափով արդեն տեղի կունենան համամասնական ընտրակարգի նկատի ունեմ, սա ինչքանով ուշադրության կենտրոնում ենք, այսպես ասած, հայտնվել Գյումրին, հայտնվել է դարձյալ ուշադրության կենտրոնում։ Դե ինքնին Գյումրին միշտ աչքի է ընկել իր պայքարող կեցվածքով, ես այդքան շատ չեմ ուզում օգտագործել ընդդիմադիր, պայքարող ավելի շատ կեցվածքով եւ ինքնըստինքյան Հայաստանի խոշոր քաղաքական ուժերը ցկտում են Գյումրիում իրենց ուրեմն համապատասխան մասը ունենալ։ Դուք շատ լավ գիտեք, որ Գյումրին եղել է կարելի ասել Կոտայքի մարզից հետո երկրորդ տարածաշրջան Հայաստանում, կոնկրետ քաղաքը նույն Աբովյանից հետո, որը համարվել է ԲՀԿ-ի ճակերտավոր հայրենիք։ Հիմա ԲՀԿ-ի կազմակերպումից հետո այդ բացը, այդ վակուումը, որը կար այդ քաղաքական ուժի պատմության գիրկը անցնելուց հետո, ես ելի եմ կրկնում Գագիկ Ծառուկյանի ԲՀԿ-ն։
հիմա այդ մասը բաց է մնացել եւ հիմա բոլոր քաղաքական ուժերն էլ լինի դա դիմադիր նույն ՀՀԿ-ն, որը բավական թույլ դիրքեր ունի նույն Գյումրիում, լինի դա նույն ընդդիմադիր դաշտը, փորձում են այդ բացը լրացնել եւ ինքնըստինքյան իշխանությունները այս նոր օրենսգրքով արդեն օրինականացնում են, որբիսի միևնույն ժամանակ թե հայտնի քաղաքական գործիչները, թե հայտնի ուրեմն քաղաքում անձինք, թե հայտնի ուրեմն հեղինակությունները արդեն դուրս բերվեն դեպի, այսպես ասած, քաղաքակիրթ պայքարի դաշտ, որտեղ հիմնականում ներկայացված կլինեն կուսակցություններով։ Այսինքն նույն այդ ձեր ասած հեղինակությունները կհայտնվեն ցուցակներում, կուսակցությունների ցուցակներում, ովքեր այո, հիմնականում կհայտնվեն։ Այդ կուսակցությանը ձայներ ապահովելու եւ այլն։ Եվ սա իշխանությունների հատուկ քաղաքականությունն է, որբիսի այդ կուսակցությունների տեղական մարմինների հզորացում տեղի ունենա, միևնույն ժամանակ նաև վերահսկողություն այդ անձանց նկատմամբ, որոնք վերջին շրջանում դարձել էին անվերահսկելի։ Բայց ինչ, եթե այդ նույն անձինք ընդգրկվելու են, նաև ձեզ եմ ուզում իմ հարցը ուղղել, այդ նույն անձինք ընդգրկվելու են եւ կուսակցությունների ցուցակով բացառված չէ, որ կհայտնվեն թե խորհրդարանում եւ թե նաև թիմ ընտրությունների ժամանակ քաղաքապետարաններում, ապա նույնը չի մեծամասնական ընտրակարգից ձերբազատվում են, համամասնականով դարձյալ իրենք փաստորեն կարողանում են թող չընտրի։ Հասարակությունը ունի այլընտրանք։ Հիմա չի ուզում այդ անձանց ընտրել, թող չընտրի այդ կուսակցության ցուցակը, ով է պարտադրել։ Հիմա եթե հասարակությունը գտնում է, որ X կուսակցության ցուցակում այդ հայտնի հեղինակություններն են, ուրեմն չի ընտրի։ Գիտեք, ես այնքան ուրախ եմ, որ մեր հասարակությունը այս տարիների ընթացքում հասկացավ, որ ինքը կարող է թեկուզ 5-10 հազար դրամը վերցնել եւ գնալ ընտրել այն մարդուն, ում որ ինքը ուզում է, կամ գնալ կողմի տեղը դեմ քվեարկել։ Հիմա նույնը պետք է հասարակությանը համոզել, որ այո, թեկուզ թե պարտադիր չի անվավեր, ես անվավերը ամենածայրահեղ մեթոդն եմ համարում։ Ես գտնում եմ, որ ընդհանուր առմամբ անվավերը դա ձայնի կորուստ է։ Այս պարագայում այդ նույն հասարակության անդամին կարելի ասել, որ այո, իմ ընկերն է, ասում է խնդրում եմ կընտրես, ես կասեմ այո, բայց ես իմ սեփական խելք ունեմ, կգնամ կընտրեմ այն ցուցակը, այն կուսակցությանը, որի ցուցակում ընդգրկված են բարեպաշտ, դաստիարակված, կիրթ անձինք, եթե ես ինքս անկիրթ եմ, եթե ես ինչ որ թե այլ գաղափարներ ունեմ, ուրեմն ես միևնույն է կգնամ կընտրեմ այն կուսակցության ցուցակը, որտեղ ընդգրկված են այդ մարդիկ։ Բայց չէ՞ որ տարիների ընթացքում նույն այդ ասենք վերցնենք падգամավորները, օլիգարխ падգամավորները ունեն իրենց ընտրազանգվածը, ովքեր նորից գնում են ինքնակամ, ոչ թե ըստ իրենց ցանկության գնում եւ ձայն են տալիս։ Օրինակ, ինչ երաշխիք կարող ենք ունենալ, որ նույն Սամվել Ալեքսանյանը չի հայտնվի հանրապետական կուսակցության ցուցակում։ Բացարձակ ոչ մի երաշխիք չեք կարող ունենալ, որովհետեւ դուք շատ ճիշտ նշեցիք, ունի ընտրազանգված, այսինքն եթե իրեն այդքան մարդ ընտրում է, 15-20 հազար մարդ ընտրում է, ուրեմն ինքը արժանի է, որպեսզի ներկայացնի համապատասխան մարդկանց շահերը ազգային ժողովում։ Հասկանում եք, մենք էլի պտտվեցինք եւ եկանք այն նույն եզրակացության, որ հասարակությունը արժանի է այն իշխանությանը, որը ինքը ունի։ Հիմա հասկանում եք, եթե մեր հասարակությունը չի ընդունում գրագետ մարդուն, եթե մեր հասարակությունը չի ընդունում բանիմաց մարդուն, դաստիարակված մարդուն, ուրեմն այդ հասարակությունը պետք է ունենա գեներալ Մանվել Գրիգորյանի, գեներալ Սեյրան Սարոյանի, ուրեմն Արաքել Մովսիսյանի, Մհեր Սետրագյանի նման падգամավոր, ուրեմն արժանի է, որ ունի։ Դուք ինչ կարծիք ունեք, նշենք նայած պարոն Չամաքյան։ Ասեմ հետեւյալը, քանի որ ընդրությունները կայացում է կուսակցության համամասնական ցուցակով, տվյալ քաղաքական ուժի խնդիրն է դե ցուցակում ում է ներգրավելու։ Դուք նոր այս պարագայում խոսում եք ընդրազանգվածի մասին։ Բնականաբար ինքերը ճիշտ ասած, մարդը ունի այսինչ թիվը, միգուցե այդ մարդու ընդրազանգվածը պետք է։ Բայց կան քաղաքական ուժեր, որ այդ ընդրազանգվածը այդ էականը չի, որովհետև այդ նման է նոր այն աղվեսի պատմությունն է, երբ կամ կացին լսպերեմ, ցարը կլրում։
այդ խնդիրն է։ Այսինքն այդ նրա զանգվածի ցերը եկուց մյուս օր, այդ նույն քաղաքական ուժը պետք է մնա այսպես ասած պատանդի վիճակում։ Այս խնդիրն է։ Մենք առանձնապես այս խնդիրը չունենք, դաշնակցությունը միշտ էլ աշխատել է իր համամասնական ցուցակը ներկայացնել հասարակության կողմից ընկալելի ու իսկապես դեմք ներկայացնող խնդիրներ։ Էականը ինչ է։ Պետք է ընդունենք, որ ՀՅԴ-ն երևի թե ազգային ժողովում, սա միայն վերաբերվում է ազգային ժողովին, ներկայացված է բավական բանիմաց եւ կիրթ։ Ու խնդիրը հետեւյալը չի, այսինքն ես մի նոր մեկ սերվիսի ժամանակ էլ ասացի։ Մենք այսօր անց չենք ընտրում, մենք ընտրում ենք զարգացման ճանապարհ։ Մենք ժողովրդին այնքան լավ ասեց այլընտրանք։ Ոչ մեկին քննադատելու կամ չքննադատելու խնդիր չկա այս բaragայում։ Առավելևս քննադատությունը պետք է հիմք ունենա, առավելևս եթե դու այլ ճանապարհ դիսես, պես է ժողովուրդ այս ճանապարհն ավելի լավ է։ Հայաստանի Հանրապետությունը բոլորից է, սկսած Մանվել Գրիգորյանից վերջացրած ինձնով։ Պարզ ասեմ։ Էդել է մեր տեսակն է, հայ մարդու տեսակն է։ Կընդունենք, չենք ընդունել, սրա մասին չի խոսքը։ Խնդիրը հետևյալի մասին է, բոլորս էլ պարտավոր ենք այս հայրենիքը ծաղկեցնել, բոլորս էլ պարտավոր ենք այս հայրենիքը բարձրացնել, բոլորս պարտավոր ենք այս երկրին տեր կանգնել, եթե մենք իսկապես տեր ենք զգում, մենք նույնն էլ կվերաբերվի քաղաքի հետ կապված։ Մենք բոլորս էլ անկախ նորից քաղաքական կուսակցության անդամ ենք թե չէ, ապրում ենք այս մեր քաղաքում։ Մենք բոլորս էլ ուզում ենք, որ այս մեր քաղաքը լինի լավ է։ Մեր քաղաքի բնակչությունը իշքան հնարավոր երջանիկ եղնի։ Չկա այդպես մեկ գյումրեցին, որը հակառակը պնդե։ Անկախ նորից թե ինքը որ կուսակցության անդամ է, խնդիրը կայանում է հետևյալում։ Քաղաքը իրար հետ ոչ մի քաղաքական ուժ միայնակ քաղաքի խնդիր չի կարող լուծել։ Ոչ մի քաղաքական ուժ առավելևս անց չի կարող Հայաստանի Հանրապետության առաջ կանգնեցված խնդիրները լուծել։ Ես ցավոք սերդի, այնքան ադելություն է լցված այս բային մեր երկրի մեջ։ Աշտարության անունը կդանք մեղեցածության, ադելությամբ երկիր չեն զարգացնում։ Ադելության այս խնդիրն է մեզ լուծել պետք։ Պիտի հասկանանք, որ նույն այն ընդդիմադիրը, որ մեր դիմաց է կանգնած, ինձ հետ համաձայն չի, իմ թշնամին չէ։ Ուղղակի այս մարդը խնդրին նայում է իր տեսակետից։ Մենք պիտի փորձենք մեկից մեկից համոզելով միայն աշխատանքով կարելի է որևէ բան ստեղծել։ Հայ հեղափոխական դաշնակցությունը արդեն հայտարարել է ունի որոշում, որ առաջիկա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցելու է Գյումրիում։ Այո, միայն։ Ինչու մինչ այս Գյումրին չէր հետաքրքրում, Գյումրու խնդիրները չէին հետաքրքրում կուսակցությանը, հիմա որոշել եք մասնակցել։ Տեսեք, հետևյալի պարագան է։ Լավ, այսօր օրինակ ենք բերում քաղաքապետ ավականի իմիջիալոց քաղաքապետի տեխնացով հեղափոխական դաշնակցությունը մասնակցեց ընտրության։ Մեր ընկերներ Սիմոնյան Հովսեփներ այս պարագայով ինչ հնարավորություն կար։ Մենք այսինքն որ ասենք չենք հետաքրքրվել, այդ ճիշտ չի լինի։ Մյուս պարագան ավականիների պարագայով Արեք տեսնենք հետևյալն է, մեծամասնականով ընդրվում են ավականիներ եւ այլն, ընդրման մեթոդներն եք գիտենք, արդյունքում ավական ու եսօրվա կազմի մեջ։ Դե նույն այդ անձիկ դարձյալ կարող են հայտնվել։ Եսօրվա անձանց մեջ, լավ, Բարսեղյան Լևոն ինձ հետ սորվել է, համալսարան համալսարանական ընկերս է։ Հանեց իր դուս։ Ընդհանուր առմամբ ոչ քաղաքի զարգացումից են պատկերացում ունի, ոչ մոդեցում ունի։ Ու իմիջիալոց դրվածքը սկսվել է դերևս քաղաքապետի ընտրության պահից սկսած Միքայել Վարդանյանն է քաղաքապետ ընտրվավ ավականին։ Այսինքն ընդհանուր ավականու կազմի նկատի։ Առավելևս մեր պարագայը որ ավականու հնարավորությունը միայն մեր բանն էր բյուջեն քննարկել հաստատել։ Այսօրվա ավականին իրավունք ունի նաև քաղաքապետ ընտրե, այսօրվա քաղաքապետինը նաև վատ աշխատելու դեպքում հետ կաչելու խնդիր կա։ Այսինքն քանի որ ավականու լիազորությունները ավելի են ընդլայնվում։ Իհարկե։ Այսինքն այս պարագայում ոչ թե կարևորում է քաղաքապետը, կարևորում է քաղաքապետարանը։ Կարևորում է քաղաքապետարանը, հենց նույն քաղաքապետ ու ավականու այս փոխհարաբերությունները կա, որովհետեւ իսկապես ազդեցության եւ հակազ ամեն քաղաքապետացույց
տեխնազուի թիմն էլ է շատ կարևոր։ Իհարկե կարևոր է։ Հասարակությունը տեսի թե ինքը ոչ միայն ասեք թե օրինակի համար ընտրում է ուրեմն X մարդուն որպես քաղաքապետ, այսինքն տեսի թե այդ քաղաքապետի ցուցակի մեջ ավագանու ընտրելու ցուցակի մեջ երկրորդ, երրորդ, չորրորդ, 5-րդ, 6-րդ, 7-րդ տեղերում ինչ մարդիկ են։ Միջև 33 է, ագան։ Դե ես չփանարեցի այդքան երկար, այնպես սա է շատ կարևոր նաև, որովհետեւ հասարակությունը տեսի թե ամեն քաղաքապետի տեխնազու ինչ թիմով է ցանկանում գալ իշխանության։ Սա էլ է շատ կարևոր իհարկե։ Իսկ իմի անդրադառնամ ինչու մենք այդ հայտարարությամբ հանդես եկան, որովհետև բազմաթիվ դե բնականը քաղաքում բնակվում ենք դաշնակցությունը պաշտպանում է այս մեկի տեխնազությունը, այն մեկի տեխնազությունը, քանի որ ընդունված է այն մոդեցումը, որ ցուցակը ղեկավարողը գնում է քաղաքապետի, մենք առաջադրեցինք մեր ընկերոջը, մեր քաղաքապետի տեխնազուի։ Այսինքն դաշնակցությունը այսօր այո, մենք թե տեղի մարմինը Գյումրի կոմիտեն է որոշող այդ խնդիրը խորհրդակցելով, մոդենալով, համակիրների հետ քննարկելուց հետո իսկապես մենք ցուցակը գլխավորվել է Կուրգինյան Աշոտը, որը ավստրիական հիվանդանոցի գլխավոր բժիշկն է, ինձ թվավ ու գումրեցինք բոլորը իրեն ճանաչում են, ու մենք գնում ենք իշխանություն դառնալու քաղաքապետանում։ Իշխանություն մենք կդառնանք ավականում մեջ եղած մեծամասնականով թե կունենանք քաղաքապետ, այդ արդյունքում ավականու վերջնական տեսքից հետո պարզ կլինի։ Եդ մեզ համար էականը չէ, թե ով է ղեկավարում, մեզ համար էականը հետևյալն է։ Այս աշխատանքը կա կատարելու, ով ավելի լավ կարող է դա ամեն ինչ անել։ Այսօր կարևորը մեզ համար այն ծրագրերի իրագործումն է, որի համար մենք գնում ենք համամասնական հանդիպությունների ու այն թյուր կարծիքը չստեղծվի, դաշնակցությունը իսկապես գնում է քաղաքում իշխանություն դառնալու ուղղությամբ։ Պարոն Համբարյան, որպես քաղաքագետ, ինչ այս շրջանում ինչ եզրահանգումներ ունեք կոնկրետ առաջիկա դիմընտրությունների հետ կապված պայքարի ինչ նախանշաններ կան, ինչ է նշмарվում այս պահի դրությամբ։ Դե պայքարի նախանշանները այն է, որ մենք շատ լավ գիտենք, որ քաղաքում, եթե տեղի ունենային, այսպես ասած, ավելի բաց տարբերակով ընտրություններ, ավելի մեծ խնդիրներ կլինեն միջանձնային հարաբերություններում։ Հիմա դուք շատ լավ գիտեք, որ ամեն ինչ արվում է, որպեսզի ուրեմն տեխնազուների թիվը բավական կրճատվի եւ իմ տեղեկություններով գոնե 2 հոգի կան, որոնք բավական դիրք ունեն եւ ձայներ կարող էին ապահովել, այդ մարդիկ հիմա չեն մասնակցում ընտրություններին եւ այստեղ խնդիրը դրանն է, թե նրանք չմասնակցելով ինչ դիրքորոշում կունենան, այսինքն ինչպես կուղղորդեն իրենց ընտրազանգվածին։ Սա է հիմա շատ կարեւոր, թե արդեն գիտեք, նույն ՀՅԴ-ն է արդեն հայտնել իր մասնակցության մասին, գործող քաղաքապետ Սամվել Պալասանյանն էլ է մասնակցելու, դեռ բացեի բաց պարզ չէ թե ինքը ինչ կուսակցությունով հանդես կգա, բայց Հովիկ Աբրահամյանի վերջին այցի ժամանակ, երբ որ նա գոհունակություն հայտնեց քաղաքապետի գործունեության պահով, կարելի է ենթադրել, որ Սամվել Պալասանյանը, այո, Սամվել Պալասանյանը կմասնակցի ՀԿ ցուցակով, բայց չի դառնա կուսակցական։ Նաև այստեղ պետք է հաշվի առնենք, որ ակտիվ կմասնակցեն այս ընտրություններին ուրեմն ռեբրենդինգ եղած օրինաց երկրի ներկայացուցիչները Հովհաննես Մարգարյանի գլխավորությամբ, հայկական վերածնունդ, ես իշխանը որ հիշում եմ այդտեղ կուսակցությունը այսպես է անվանում, եւ ինքնասինքյան նաեւ դուք որպես կալակուսակցություն եւս բավական մեծ շանսեր ունեք ընտրություններին հաղթելու համար։ Հիմա էլի եմ կրկնում, ես անուններ չեմ ուզում տալ, բայց դեռ ընտրությունների ժամանակ կա եւ այստեղ խնդիրը հետեւյալն է, թե համապատասխան անձինք, որոնք ցանկանում էին քաղաքապետ դառնալ եւ հիմա չեն մասնակցելու այս ընտրություններին, մոդակա թիմ ընտրություններին, ինչպեսի դիրքորոշում կընդունեն եւ իրենց թիմերը
կսատարի, որովհետև ելի եմ կրգնում, ինչպես ռուսը ասում է, «Свято место пусто не бывает», այսինքն սուրբ տեղը դադարք չի լինում, ինքնասինքյան այդ մարդիկ, որոնք չեն մասնակցելու, նրանց ընտրազանգվածը պետք է բաժանվի մյուս քաղաքական ուժերի միջև, որոնք մասնակցելու են թիմ ընտրություններին։ Ես իհարկե մի փոքր շեղվելով մի նկատառում ունեմ, իմ տեսակետը հայտնելով, որ բավական բարդացվել է ընտրությունների այդ մասնակցությունը, այդ մենք մեր տատիկ պապիկները, որոնք բավական ակտիվ մասնակիցներ են, հազիվ էին այդ ծիտիկը դնում, այդ ծիճկը չէ ասում են, կամ հայերեն ես նույնիսկ նոր բառերն ասած ծդավորում։ Հա, հիմա ինձ հետաքրքիր է, թե այդ մարդիկ ինչպես են մասնակցելու, ինչպես են ընտրելու իրենց ցանկացած ցուցակ, այդ տասնյակ ցուցակներից կամ մինչև 10-ին հասնող ցուցակներից, որ համապատասխան է ցուցակի ռեյտինգավորված տեխնազուի դիմաց, ուրեմն այդ պտիչկան են տնելու, հետո դա տնելու են առանձին, ուրեմն ծրարի մեջ դա միտեղ են գցելու, հետո այն մյուսի մեջ լցնելու են իրենց կողմից ընդունված քաղաքական ուժերի, ուրեմն քվեաթերթիկները այդ աղբաման ծրարի մեջ են գցելու։ Հասկանում եք, դա մի փոքր բարդ է մեր հասարակության համար։ Մեր տատիկ պապիկները հազիվ էին հասկանում, որ խաչ չպետք է տնեն, ծիդիկ պետք է տնեն։ Հիմա այս խերջուկրակ ժողովրդին հիմա տանում են, սա էլ է խնդիր։ Սա էլ է շատ մեծ խնդիր մեր իշխանությունների եւ հասարակության համար, որովհետեւ այդպես բարդացնել ընդրական գործընթացը բացարձակ պետք չէր։ Բացարձակ պետք չէր։ Սա մանր խնդիր է թվում, բայց ընտրական process-ի ժամանակ կարելի է ասել, սա բավական մեծ բարդություններ է ստեղծել։ Շնորհակալ եմ հարգելի հյուրեր հյուրընկալվելու համար, նաև հետաքրքիր զրույցի համար, այսքանը հարգելի հեռուստադիտողներ, ցտեսություն կհանդիպենք։